Ոթար ճդիլնլմա դատովա դղես կիդևերդմա դեպուտատմա կարդուլոց նեպա Հատքմա լոթարդան մեգոբրոբ ոթարդան դա ձալին գիրսա ուլի ադամիան դա սուծ ուղթա ամպրոցեսիս գամու այս սուկոնդա շիգնիտ ես ուկմա կոպիլեպա Հած մախսովս այ արմինը խավսրով շվիտի խոպիլի խոտա այ բոլոմ դե իտմինը դա այսխով բոլոցոյթի, այ ռադանակ արգեպիտ մի վիդա, կարդուլոցնեմա ամշետ է գբամ դետ, ու գադա խետավ են ամդե նիրամ դա կարգես էրդից լես կան Մեմ գոնիարով այմ սուրած դու գա անալիզեպս ծոտախանի վինմ է, վիսաց ոտնամայից չկու ամոյի կիտխեմը դա առա ուխանաշույլի կիլած է դա մատիկաշույլի դամ դինարած է, առամետ բինմ է սխուադը կոբախից էտ մատրիկշիա, այ ոտնամայից